Այսօր Երևանում դատարանը հրապարակել է Հանրապետության նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործով դատավճիռը։ Նա մեղավոր է ճանաչվել, սակայն ազատվել է պատժից։ Մի քանի մեղադրանքի մասով Գասպարյանը պատիժը կրելուց ազատվել է վաղեմությամբ ժանկետը լրանալու հիմքով, իսկ մի քանի հոդվածով դատապարտվել է 6 տարվա ազատազրկման, սակայն համաներմամբ ազատ է արձակվել։ Մեղադրողը 11 տարվա ազատազրկում էր պահանջել նախկին ոստիկանապետի համար։ Վլադիմիր Գասպարյանի դեմ քրեական գործերը հարուցվել էին պաշտոնեական լիազորությունները չարաշահելու, պաշտոնեական կեղծիկ կատարելու և առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու մեղադրանքով։ Նախկին ոստիկանապետը դատարանի բակում լրագրողների հետ զրույցում հայտարարել է, որ շարունակելու է դատական գործընթացը իր արդարացմանը հասնելու նպատակով։ Դու գնալու եք միջևերջ, պահանջելու եք արդարացում։ Ահոգիս, 10 րոպե նույն բանն եմ ասում ես, որ վճիրը կլինի մեր ձեռքում, մենք կծանոթանանք, հիմա օդից խոսալ է լինում, էլի, կծանոթանանք, ասենք մենք լուծումը կտանք իհարկե, ես գնալու եմ արդարացման ճանապարհին։